Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ ընդունել է, որ գերիների մասին պաշտոնյաների հայտարարությունները կարող են ազդեցություն ունենալ իրավապաշտպան գործունեության վրա։ Եղիշե Կիրակոսյանն այսպես արձագանքել է հայլուրի հարցին, արդյոք իրեն չի խանգարի Ալե Սիմոնյանի այդ գերիներն իմ համար չկան արտահայտությունը։ Ինչպես գիտեք, Եվրադատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչն ու Հայաստանի օմբուդսմենն էին ասել, որ պաշտոնյաների անպատասխանատու խոսքերը խոչընդոտում են իրենց իրավապաշտպան գործունեությանը։ Պարզ է, հայտարությունները կարող են ազդեցություն ունենալ տարբեր մակարդակի, բայց ամեն դեպքում մենք մեր աշխատանքը իրականացնում ենք։ Ես պայն չէ, ես ցնց խոչընդոտ չեմ ունեցել, ամեն դեպքում մենք շարունակում ենք մեր գործունեությունը, դա իրենց կարծիքն է։